nach der Hammer war mein High-End. Մեր մեջ պետք է հայերենը միշտ մնա ու երեխայի մեջ նախ պետք է լեզուն չներ, մի երեխան պետք է սովորի, որովհետև երեխան աշխարունակողը, մեզանից հետո սերունդերն աշխարունակում, դեռ հնուց եկել արդեն, որ սերունդեր սերունդ գալիս է այդ ամեն ինչը ու երեխաներն են այսօր մեր աշխարունակողները ու պետք է յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր իմանա իր լեզուն, դա շատ կարևոր է. Հաճախում ար գերմանական դպրոց, մեզ մոտ այդ խում չկա հայկական դպրոց, ու դա դպրոց մեջ ունենք հայկական ժամեր, ընտանիքում ենք խոսում միայն հայերեն, կապը Հայաստանի հետ ոչեթով, այդպես էլի, հայեր ունենք շրջապատում, ու քանի հայ ընտանիքներ խոսում ենք առհասարակ հայերեն, չեն խոսում գերմաներեն, չեն խոսում անգլերեն, միայն խոսում ենք հայերեն, ինքը այդ օտար լեզուները սովորում է ինչպես այնպես դրսից, բայց տանը միայն հայերեն, դիտում ենք հայերեն ֆիլմեր, դիտում ենք հայերեն մուլտֆիլմեր, կապը կա հայերի Հայաստանի հետ, չեմ բողոքում, որ ինքը չի իմացել, իմացել է, բայց ավելի իմանալու, ավելի ընկալվելու հայերենի մեջ ցանկությունը մեծ է, որ ինքը հաճախ դպրոց, ցավալի ավելություն ենք մոտեցում մենք հայկական դպրոց հայերեն ժամեր, հետաքրքրվեցինք, իմացանք ինտերնետից, իմացանք նորի մասին ու անցնելով փորձնական ժամը մենք մեզ այստեղ գտանք ու շատ ուրախ եմ, որ Զոհարը հաճախում է մամ օնլայն հարթակով, շատ ապոխվել են Զոհարը, որ մինչև մամին միանալ է, և են Զոհարը, որ հիմա կապվում է կոլեկտիվը, անձնակազմը, մոտեցումը շատ կարևոր է, ու ես գիտեմ, որ երեխան այստեղ ապահով ձեռքերում է, շատ ուրախ եմ, որ Զոհարը այստեղ է, մամի հետ շարունակում է լեզուն սովորել, լեզուն հասկանալ, շատ ուրախալ է այն փաստը, ողջունել է այն փաստը, որ երեխաները թեկուզ հեռվից կարող են օնլայն տարբերակով սովորել, ուսումնասիրել լեզուն, ամեն ինչ մամը մտածել է, ամեն ինչ, երեխան ոչ մի ձև չի տանջվում, չգիտեմ, փնտրտուքների մեջ, վայ սա, վայ նա, ամեն ինչ, այդ ամեն ինչը մամը բավականին աշխատել է, արել է, որ երեխաների համար հեշտ ու մաչելի լինի. Շատ կցանկանամ, որ բոլորը իրենց երեխաներին օգնեն, որ հայերեն սովորեն, ով ինչպես կարողանա, ցանկալի է մամին միանալ, որովհետև ես տագովված չի ուղղակի, ես շատ ուրախ եմ, որ մենք այստեղ ենք, այս ընտանիքում ենք, սա ընտանիք է մեզ համար, ու միանամ ձեզ շատ ուրիշ երկրներից, շատ հայ բալիկներ ունենալ, այնքան շատ լինեն, որ դասաժամերի, շատ լինեն դասաժամերը, երեխեքը միանան, սովորեն, չմեռն իրաց մեջ այդ լեզուն, իրենք հայ մնան, հայեցի լինեն, մամը բոլորի փոխարեն հոգացել է ամեն ինչ, ունեմ այնպիսի առաջարկ, որ կարողանան ինչ-որ ուղղվածություն կամ չգիտեմ, բողոքեմ կամ չէ, ամեն ինչ հիանալի, հատ երեխաները սիրով միանում են, ես կարող եմ Զոհարի անունից ասել, երեխաները միանում են սիրով, անհամբեր սպասում եմ շաբաթ-կիրակին, երբ եք միանալ դասին, ևս մեկ անգամ կարող եմ ասել շնորհակալ եմ մամին, որ դուք կաք մեր կյանքում, մենք ձեր կյանքում, որ մենք ձեր կոլեկտիվում ենք, ձեր ընտանիքի անդամ ենք։